Մենք Ալանավայրում գտնվող Տաթևիկ Վիրապյանի առողջական լուրջ խնդիրների մասին, ուշագնացության դեպքեր եւ այլն եւ իր տեսակցություններ ամբողջովին փակ են։ Ձեր գնահատմամբ ինչու կամ արտահայտություն բոլոր տեստեր անելու չէ։ Դուք անձամբ որպես նախար հետաքրքրվել եք, ինչ վիճակում եք Ալանավորը։ Երկու անձնապես երեխային մայրը։ Բնականաբար հետաքրքրվել եմ, Տիկին Վիրապյանը ուշագնացություն է ունեցել, շատ արագ հենց տեղի բժիշկները ճնշումը չափել են, ճնշումի հետ կապված խնդիր ուներ, համապատասխան դեղամիջոցը հատկացվել է եւ այժմ նորմալ վիճակում է գտնվում, բայց մեր հենց համակարգող տեղակալի վերահսկողության տակ է ամենօրյա ռեժիմով։ Արմեն Գրիգորյանի եւ նաեւ առողջության հետ խնդիր ունեցող մարդկանց հետ կապված ընթացակարգը, հետեւյալն է, եթե մարդը քրեակատարողական հիմնարկում եւ առհասարակ որևէ այլ միջավայրում ազատության մեջ ունի առողջության հետ կապված խնդիր, դրա ախտորոշումը տալիս է բժիշկը, առողջապահական համակարգը եւ օրինակ ազատազրկված մարդկանց հետ կապված հետեւյալն է։ Առաջի տարբերակը դա, եթե տեղում հենց բուժօգնություն է ցուցաբերվում եւ մարդը շարունակում է կրնել, ազատազրկում է հենց տեղի քրեակատարողական հիմնարկում, մյուս տարբերակը, եթե տեղափոխվում է, բայց բժիշկի ռեկոմենդացիայի հիման վրա տեղափոխվում է հենց դատապարտյալների հիվանդանոց, կա նաև տարբերակ, եթե մեր քրեակատարողական հիմնարկում բուժօգնությունը համապատասխան ձևաչափով հնարավոր չէ իրականացնել, տեղափոխում են քաղաքացիական հիվանդանոց, այսինքն դա ոչ արտահայտության նախարարի կամ ոչ իրավաբանի որոշմամբ չի, դա բժիշկը, եթե համապատասխան հիմնավորումը տալիս է, մենք շատ արագ իրականացնում ենք դրա, այսինքն քրեակատարողական հիմնարկում գտնվող դատապարտյալի կամ կալանավորված անձի տեղափոխումը այս պահին ի վերջո մեղադրանքին, որ առաջացած է Տաթևիկ Վիրապյանին եւ արդյոք այս հանցավոր առարկի, որի հիման վրա պետք է մարդու տեսակությունները քննի, ինքը այդքան վտանգավոր է իր առանց մեղադրանքը, ի վերջո մենք ունենք հա այլ մեղադրանքներ, որոնք ավելի ես չեմ, որ գնահատական պետք է տամ, դա նույնիսկ կլինի ներգործություն մեր դատական իշխանության նկատմամբ, դատավորն է իր ներքուրին համոզմունքի հիման վրա որոշում այս կամ այն մարդը, որտեղ պետք է գտնվի, այս գործով կոնկրետ դատարանը այդ որոշումն է կայացրել, ես որպես արտահայտության նախարար ապահովում եմ մեր քրեակատարողական հիմնարկում գտնվող մարդկանց, այսպես ասած, պաչաճ պահման վայրի ապահովում։ Պարոն Մինասյան, դուք արտահայտության նախարարն եք, ի վերջո երբ է վերջ տրվելու մեր երկրում ընտրովի արտահայտությանը։ Ես կարող եմ ձեզ բազմաթիվ օրինակներ բերեմ, ԿՊԱ-ական պատգամավորը քաղաքացու կարտոֆիլը քցում է, խուլիգանություն է անում, հայոյում է, միջդեռ նա ազատության մեջ է, որևէ քրեական վարույթ չկա նախաձեռնված, արդյունքում ընդհանրապես զանգվածային անկարգությունների մասնակցող կնոջը երկու անչափահաս երեխաների մորը տանում են եւ կալանքի տակ են պահում։ Երբ է այս քրեական ընտրովի արդարադատության վերջը, քրեական գործերով որպիսի կարողանալ գնահատական տալ, առաջինը պետք է լինել մասնագետ, երկրորդը պետք է կոնկրետ գործով ես լսեցի ձեր քաղաքական հայտարարությունը, հիմա հարցի հետ կապված հետևյալն է, առաջինը պետք է գործի նյութերին ծանոթ լինել, ձեզանից ոչ մեկը ծանոթ չէ, լեզուդ կկտրեմ, բայց ինքը ոչ մի քրեական պատասխան։ Ես լսեցի նաև ձեր երկրորդ քաղաքական հայտարարությունը, պետք է առաջին հերթին ծանոթ լինել նյութերին, որով նյութերին ծանոթ չենք ոչ ես, որովհետև դրա իրավունքը չունեմ, ոչ դուք չունեք դրա իրավունքը, նյութերին
ինձ ծանոթ է դատավորը եւ ծանոթանալով գործի բոլոր հանգամանքներին դատավորը մեր օրենսդրության համաձայն եւ միջազգային ստանդարտներին համաձայն իր ներքին համոզմամբ կայացնում է որոշում։ Ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդկանց համար այլախորողների համար դարձել է մահակ։ Կոնկրետ Տաթև Վիրաբյանը ունի երկու անչափահաս երեխա, իր խնամքին ունի նաև մայր, եւ նորմալ է համարում, որ մեր երկրում կա դատավոր, որ այս ամենը հաշվի չի առնում։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ մեր դատական համակարգը այսօր անկախ է։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ դատավորների վրա որևէ ներգործություն գործադիրը չունի եւ դատավորի որևէ որոշման հետ կապված, եթե որևէ քաղաքացի ունի դժգոհություն, կա օրենքով սահմանված ընթացակարգ։ Օրինակ, եթե դուք դժգոհ լինեք ձեր հետ կապված դատական գործի վճռից, օրինակ ազերպարտության հետ կապված լինի դատական ակտ, որտեղ որ ձեզ մեղադրում են զրպարտության կամ վիրավորանքի մեջ, կարող եք դիմել արդարադատության նախարարին կամ էթիկայի հանձնաժողովին եւ ապացուցել ձեր դիմումով, որ դատավորը գործել է օրենքին հակառակ։ Եթե դատավորը գործել է օրենքով, բայց ոչ ձեր ճաշակով, ոչ ձեր կարծիքով օբյեկտիվ, սա այլ հարց է, բայց օրենքը տալիս է հնարավորություն դատավորին հենց իր ներքին համոզման որոշումներ կայացնել։ Բայց որպես նախարար ձեզ մոտ հարցեր չի առաջացնում, թե ինչպես է ստացվում, որ հիմնականում ընդդիմադիր գործիչ ներեն դատավորները խափանման միջոցը հատկապես կալանավորում են դրում։ Ես նոր մեր գործընկերներին բերեցի մի քանի ապացույցներ, որով որ ակնհայտ փաստարկված հիմնավորվում է, որ դատարանները նաև կալանավորում են գործող, այսպես ասած, նախարարներ, գործող փոխնախարարներ, գործող փոխքաղաքապետներ, այսինքն դատարանը գործում է օբյեկտիվ, գործող փոխքաղաքապետը կալանավորվում, այսինքն մենք տեսնում ենք այսօր մի process, որը երբևէ չենք տեսել, այսինքն դատարանին մեղադրել այս կամ այլ իշխանական կամ ոչ իշխանական որոշումներ կայացնելու մեջ, ում կարծիքով արդար չէ։ Արմեն Աշոտյանի գործով տուժողի ներկայացուցիչը ասում է, որ ինքը չի հասկանում ինքը ինչու է դատարանի դահլիճում, ասում է, որևէ պահանջ չունեմ, խնդրում է դատավորին, որ իրեն ինչ կարող եք ասել։ Ես կարող եմ ասել, որ մեր բազմաթիվ կոռուպցիոն գործերով կամ այլ քրեական հանցագործությունների շրջանակներում կարող են լինել բայց մեր գործընկերը արդեն իր գոլեգաների հետ էլ խնդիր ունի։ Ինձ որն է ձեր։ Եվ դուժողի իր ներկայացուցիչը ասում է, որ ինքը չի հասկանում ինչու է ինքը դատարանի դահլիճում։ Ասենք չեմ հասկանում, քննիչին էլ ասել եմ, ինչու եմ այստեղ։ Կոռուպցիոն գործերով, բազմաթիվ այլ քրեական հանցագործությունների շրջանակներում պաշտպանվող կողմը կարող է օգտագործել տարբեր պաշտպանական գործիքակազմ, նաև դրանցից մեկն է, այսպես ասած, ներկայացնել դա որպես քաղաքական դրդապատճառներով հարուցված վարույթ, որի հետ որ կարող են մարդիկ համաձայնվել, ես անձամբ համաձայն չեմ, քանի որ տեսնում եմ օբյեկտիվ վարույթներ, որտեղ որ քրեական վարույթ իրականացնող իրավապահ մեր գործընկերների համար բացարձակ կապ չունի այդ մարդը, որ քաղաքական բլոկից է, եւ պետք է հասնենք նրան եւ գնում ենք այդ ուղությամբ, որ եւ մարդը կատարում է հանցագործություն, պետք է պատժվի անկախ նրանից, թե ով ինչ քաղաքական փաթեթավորում է դրան տալիս։ Պան նախարար, դներեք, երբ որ այդ հայտարարություններին առնչվում եւ քրեական գործեր է հարցում, օրինակ եթե Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովի ամբյոնից հայտարարում է, որ պետք լինի նաեւ Բաքու կուղարկենք ձեզ, ընդդիմադիրներին ուղված հայտարարություն է սա, սա արդյոք ճնշում չէ ընդդիմադիր քաղաքական գործչի նկատմամբ, եւ նա կարող է կաշտկանվի իր հետագա քննադատություններում իշխանությանը, որովհետեւ օրինակ վարչապետից լսել է, որ պետք լինի կոշել արմավիր քրեակատարողականել կուղարկենք, պետք լինի Բաքուել կուղարկենք, ինչու սա իրավական գնահատական չի ստանում, եւ սրա ֆոնին մենք տեսնում ենք, որ ընդդիմադիր ակցիայի մասնակիցները բերման են ենթարկվում, կալանավորվում են, եւ ձեր թիմից մի բնել ասում է, որ
ցանկալի չէ, որ կալանքը լինի առաջնային կիրառման գործիք։ Դուք արդյոք այստեղ խտրականություն չեք տեսնում։ Ես տեսնում եմ մի հասարակություն և 2018 թվականից հետո մի երկիր, որտեղ մարդիկ հանգիստ, ազատ, քաղաքական հայտարարություններ են անում։ Ես տեսնում եմ մի հասարակություն, որտեղ որ լրագրողը կարող է վիրավորել կամ զրպարտել բարձրաստիճան պաշտոնատան անձի և ոչ թե այդ լրագրողին և բարձրաստիճան պաշտոնատար անձը քաղ հայցի շրջանակներում է իր իրավունքները վերականգնում ու դա նորմալ պրոցես է։ Իմ կարծիքով որևէ քաղաքական գործիչ այսօր Հայաստանում չի կարող մտահոգվել իր նկատմամբ, այսպես ասած, բռնությամբ, որովհետև ինքը գիտի, որ հանկարծ եթե նման մտահոգություն ունենա, շատ հանգիստ կարող է դիմել իրավապահներին կամ եթե կա տեղ վիրավորան կամ զրպարտություն քաղ հայցի շրջանակներում պաշտպանել իր իրավունքները և ամենանույնիսկ բարձրաստիճան պաշտոնյաները այսօր մեր երկրում դատարանի որոշմամբ սանկցիայի են ենթարկվում և ունենք այս մասով շատ օբյեկտիվ արդարադատություն։ Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունն ինչու չարժանացավ իրավական գնահատականը։ Եթե ինչ-որ մեկը որևէ հայտարարությունից անկախ պաշտոնյայի գտնում է, որ տեղ կա քաղ հայցի հիմքեր, պետք է գնա դատարան։ Դուք ինչ եք գտնում, ձեր գնահատական ընդհանրապես, այսօրվա մեր արդարադատությանը որն է, պարոն Ես գտնում եմ, որ մեզ ժառանգություն է հասել բավականին խարխլված արդարադատություն, բայց այսօր մեր քաղաքականության շնորհիվ և ռազմավարական նպատակների իրականացման շնորհիվ գնում ենք լավ ուղղությամբ, ճիշտ ուղղությամբ, բնականաբար խնդիրները կան և դրանք շատ են, բայց պրոցես